2026 թվից հետո դուք այլևս չեք տեսնելու քաղաքականությամբ զբաղվող օլիգարխ, չեք տեսնելու։ Եվ չեք տեսնելու քաղաքականությամբ զբաղվող, ասենք, նախկին նախագահ եւ այլն եւ այլն, չեք տեսնելու։ 2026 թվականի հունիսի 8-ին մենք արթնանալու ենք մի Հայաստանում, որի պատմությունը միանում է այն պատմությանը, որը ընդհատվել է 374 թվին Պապ թագավորի սպանությամբ։ Այսինքն Հայաստանը եւ հայ ժողովուրդը վերադառնալու է իր օրգանիկ պետականակենտրոն պատմությանը եւ այդպիսով ապահովելու է սեփական պետության հարատևությունը։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։